Բաքվում COP29-ի շրջանակում հերթական սկանդալն է տեղի ունեցել։ Միացյալ Նահանգների կոնգրեսականների պատվիրակության կազմում ներառված Ֆրանկ Փալոնը, որը հայտնի է Արցախի ու Հայաստանի հետ կապված ակնառու ճշմարտությունների բարձրազանմամբ, դարձել է թիրախ Ադրբեջանում։ Օրեր շարունակ հետապնդվելով ադրբեջանցի իշխանական ակտիվիստների կողմից, ի վերջո Միացյալ Նահանգների կոնգրեսականի միարթերը տեղի են տվել և նա հեռացել է Բաքվից։ Սակայն սկանդալները այսքանով չեն ավարտվում։ Թեմայի վերաբերյալ փաստերը կհամադրի իմ գործընկեր Այդա Կիրակոսյանը։ Ինչ հետապնդումների և ճնշումների մասին է խոսքը, Այդա։ Ֆրանկ Փալոնը, ամերիկացի կոնգրեսական, Բաքու էր ժամանել ամերիկյան պատվիրակության հետ, որ պիտի մասնակցեր COP29-ի համաժողովին, պետք է ելույթ ունենար, ինչպես իր գործընկերները։ Սակայն փաստորեն պարզվում է, որ ժամանման պահից ադրբեջանցի հայատյացությամբ տարապող ակտիվիստները, որոնք իշխանամերձ հասարակական կազմակերպություններից են կամ տարբեր լրատվամիջոցներից, նրան հանգիստ չեն տվել։ Սկսած այն պահից, որ նա ժամանել է Բաքու, մինչև վերջին վարկյանը հետապնդել են նրան և ճնշումներ են գործադրել տարբեր տեսակի վիրավորական հայտարարություններ հնչեցնելով, բարձրաձայն, բացի այդ պահել են պաստառներ, ինչպես տեսնում եք կադրում, որի վրա գրված է, որ Փալոնը պետք է մերժվի Ադրբեջանում, նաև պահանջել են ադրբեջանական իշխանություններից անպայման նրան պատասխանատվության ենթարկել, նշել են, որ Փալոնը պետք է ներողություն խնդրի ադրբեջանցիներից անվերջ Հայաստանի շահերը պահելու, առաջ մղելու և անդադար հայամետ հայտարարություններ, դիրքորոշումներ հայտնելու, նաև տարբեր տեսակի բանաձևեր ընդունելու համար։ Այս ակտիվիստները փաստորեն ժամեր շարունակ հերթապահել են նույնիսկ հյուրանոցի մոտ, որտեղ գիշերում էր Փալոնը, և հասցրել նրան այն վիճակին, որ անգամ չի կարողացել մասնակցել համաժողովի այդ հատվածին, որտեղ ներկայացված են եղել իրենց պատվիրակության մյուս ներկայացուցիչները, ու ստիպված ուղղակի այսօր առավոտյան շատ վաղ արտահերթ չվերթով փախել է Բաքվից, ընդ որում լրատվամիջոցները ինչ-որ կարճ հատվածում կարողացել են նրան բռնացնել, այսպես ասած, ու փորձել են հարցեր ուղղել, նեղը գցել, հետո արդեն հոդվածներում տեսնում ենք, որ ադրբեջանցի լրատվամիջոցները, որոնք բնականաբար կրկին սպասարկում են իշխանության շահերը, հարցեր են տալիս Փալոնին, ասում են, ինչքան է ձեզ վճարում հայկական լոբիստական ընկերությունը, ծառայությունները, որ անդադար միայն հայերի շահերն եք պաշտպանում Միացյալ Նահանգներում և անդադար ադրբեջանցիների դեմ բանաձևեր եք փորձում նախաձեռնել և դրանք կյանքի կոչել։ Ու հետևաբար կարող ենք ասել, որ սա ակնհայտ հակահայկական ակցիա է և ատելությունն ու բողոքը Փալոնի նկատմամբ իր հայամետ դիրքորոշման պատճառով է։ Այո, միանշանակ ադրբեջանցիները, ինչպես նշեցի, դրա մասին չեն էլ թաքցնում և պաստառները և հայտարարությունները դրա վառ վկայությունն են։ Նրանք առհասարակ Փալոնին միշտ համարում են թուրքաֆոբ և հայերի կողմից կաշառված, ատում են պարզապես այդ քաղաքական գործչին։ Ի վերջո նա ԱՄՆ կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի հիմնադիրն է և նույնիսկ Արցախ է այցելել և գիտենք տարբեր տեսակի բանաձևերի համահեղինակ ու հեղինակ է, որոնք պաշտպանում են հայերի շահերն ընդդեմ Ադրբեջանի, շատ հաճախ խոսել է Ադրբեջանի հայատյաց քաղաքականության, սադրանքների, ռազմական և ոչ ռազմական, այնպես որ իսկապես սա հայերի դեմ ակցիա էր, ոչ թե Փալոնի դեմ, բայց ադրբեջանցիներին չհաջողվեց վերջնական տապալել ամերիկացիների հայերին վերաբերող ելույթները Բաքվում, որովհետև այո, ինչքան էլ Փալոնը մեկնեց և չմասնակցեց այդ հատվածին, սակայն Բաքվում մնացին երկու հայամետ սենատորներ, Շելդոն Ուայթհաուսը և Էդ Մարքին COP29-ի շրջանակներում, ասուլիսում, հայերին վերաբերող շատ լավ ելույթներ են ունեցել, ասել են, որ ակնհայտորեն աջակցում են Հայաստանին, արձագանքելով ադրբեջանական լրատվամիջոցի այն հարցին, թե ինչու ԱՄՆ-ն ջանքեր չի գործադրում Հայաստանի նկատմամբ պատժամիջոցներ սահմանելու համար։ Այս հարցին ի պատասխան White House-ն ասել է, ես և սենատոր Մարքին աջակցում ենք Հայաստանին երկուսս էլ։ Շատ ենք ցավում, որ տեղի է ունեցել այդքան շատ հայերի տեղահանում, Արցախի մասին է խոսքը, մեղմ ասած ես հեռու եմ այն համոզմունքից, որ հայերն են դրա մեղավորը։ Ի հավելում սրան էլ Մարքին է խոսել գերիների անհապաղ ազատ արձակման անհրաժեշտության մասին, նշել է, որ կարծում են, որ քաղ բանտարկյալները պետք է ազատ արձակվեն։ Բացի այդ, կարծում ենք, որ հայերը պետք է Լեռնային Ղարաբաղ վերադառնալու իրավունք ունենան։ Եվ մենք կարծում ենք, որ Ադրբեջանի ու Հայաստանի միջև պետք է լինի խաղաղության պայմանագիր։ Բացի այս հայամետ հայտարարություններից, երկու սենատորները Միացյալ Նահանգների
նաև նշել են, որ Ադրբեջանում ակնհայտ են մարդու իրավունքների խախտումները եւ իրենք ուղակի հարգելով կոփ հարթակը չեն անդրադառնում դրանց եւ եթե լիներ հնարավորություն դրա մասին եւս ելույթ ունենալու, ապա իրենք անպայման կխոսեին ու կքննադատեին Ադրբեջանում կատարվողը, որովհետեւ իրենց համար անընդունելի է մարդու իրավունքների այն համատարած խախտումը, որն առկա է Ադրբեջանում այս իշխանությունների հովանավորչությամբ, այսպես ասած։ Ի վերջո այդ սկանդալները COP29-ի վրա ինչ ազդեցություն կունենան ու այս միջոցառումը կհասնի իր նպատակին։ Միջազգային մամուլը դեռ առաջին օրերից, երբ արդեն պարզ էր, որ առաջին դեմքերով ներկայացված չեն լինելու գերտերությունները, գրում էր, որ դժվար թե COP29-ը ծառայի իր նպատակին։ Եվ այսօր էլ, երբ ուսումնասիրում ենք միջազգային մամուլի հոդվածները, վերլուծությունները, տեսնում ենք, որ նրանք պնդում են արդեն, որ մեկ շաբաթյա բանակցություններից հետո COP29-ը մտել է փակուղի։ Սրա մասին է վկայում նաև ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի այն կոչը G20-ի առաջնորդներին, որոնք այսօր արդեն հավաքվել են Ռիո դե Ժանեյրոյում հերթական գագաթնաժողովն անցկացնելու նպատակով, նա կոչ է անում փրկել Բաքվում ընթացող համաժողովը։ Ստացվում է, որ COP29-ում, որտեղ պիտի հիմա իսկապես աշխարհը կենտրոնացած լիներ, ու որտեղ պիտի ներկայացված լինեին այն գերտերությունների ղեկավարները, որոնք հիմա G20-ի պատրվակով հավաքված են Ռիո դե Ժանեյրոյում, ոչ թե Բաքվում են փրկում համաժողովը, այլ աշխարհի մյուս ծայրամասում, եւ դրա մասին կոչ է անում ինքը Գուտերեշը։ Ստացվում է, որ իսկապես Բաքվում կայացող համաժողովը փակուղի է մտել եւ դժվար թե որևէ կարևոր արդյունքի հասնեն, քանի որ մեկ շաբաթ տևած բանակցություններն անգամ հույս չեն արտնացնում այն մասին, որ արդյունքում կարող է 1 տրիլիոն դոլար արժողությամբ գործարքը կնքվել։ Շնորհակալություն Այդա հանգամանալիս վերլուծության համար, իսկ մենք շարունակում ենք թողարկումը։